Խաչատուր Հայկի Խաչատրյան, Ազատամարտիկ. Ծնվել է 1958 թվականի հունվարի 2-ին Մարտունու շրջանի Վաղաշեն գյուղում. 1988 թվականին ակտիվ մասնակցություն է ունեցել Ղարաբաղյան շարժմանը. Արցախյան առաջին պատերազմի մասնակից։ Հայրենասեր հայրտին ողը սրտում պահած ընտանիքով տեղափոխվում է Ղարաբաղի Մարտունու Սպիտակաշեն գյուղ, կրվելով Մոնտե Մելքոյանի ջոկատում, որից հետո տեղափոխվում է ծննդավայր, այնուհետև Երևան քաղաք։ Ուշքն ու միտքը գյուղացին ու գյուղացու առօրյան էր, ամեն օր հարցնում էր գյուղացու մասին, պայքարում էր անարդարության դեմ։ Խաչատուր Խաչատրյանը լավ մարդ էր, լավ հայր և հրաժարի պապիկ։ 2020 թվականին, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, լուրը լսելուն պես հենց առաջին օրը, հենց սեպտեմբերի 27-ին սրտի անբավարարության հետևանքով կյանքից հեռացավ մեր Խաչատուրը։ Ափսոս, հազար ափսոս քեզ, հրաշք ազգասեր մարդ։ Այսօր հունվարի 2-ին նա կդառնար 65 տարեկան։ Երկրային ծնունդը շնորհավոր, մեր հերոս։